Ասենք ես միշտ երգում եմ, ասենք 13 արծիվներ, այդ 13 արծիվները, որ Ջաբրայիլ կռվել են, ավելի մեծ ասելիք երգի բառերը իրանց կռված անցած ճանապարհը, քան քո 8000 հատ գրած երգը, որ սեր, սեր, աչքեր, աչքեր, հետո ուրիշին ա, հետո վերջի վարիանտը կանգնում են, ասում են, ախպեր, դե փող ենք աշխատում, կարող է մեռնենք, գնանք, մեռնենք։ Քո երգած երգին 10 դրամ չեն տալի, մեզ, մեր երգած երգին 20,000, 30,000 դոլար տալիս են, մի 10 հատ է տկլոր պարուհի ենք բերում հետներս, պարում ենք, փող ենք առնում, ժամանակները փոխվել են։ Ա, ժամանակները փոխվել են։ Էն 13 տղեկ ու էլի շատ տղեկ, որ գնացին կռվան, այդ նույն ժամանակի մեջ կռվան։ Դու առաջինը իրանց պտի փառաբանես, երգով, կենացով ասես, ոչ թե հասկացանք։ Ու էս մոլորակի վրա, իմ անունից եմ խոսում, չկա մեկը իրանցից բարձր, ամենաբարձր հայը, ամենաուժեղ հայը, ամենա ազգի պահպանողը տեսակը, դա մեր ծառայող տղեկն են։ Իրանցից բարձր էլ չկա։